որ ասում են ձուկը բռնել տալու փոխարեն տվեք կարթը։ Իրականում դա շատ ընդունելի եւ շատ ճիշտ մոտեցում է ինձ համար, որովհետեւ նպաստ համակարգը ուղղակի լճացման է տանում քաղաքացուն, ըստ իս։ Եվ քաղաքացին գիտակցական կամ ոչ գիտակցական մակարդակով կառչում է դրանից ու չի ուզում ստեղծել։ Իսկ ես վստահ եմ, որ ցանկացած մարդ ունակ է ստեղծելու։ Միայն ցանկություն եւ կամք է պետք դրա համար։ Առաջ ընտանեկան նպաստը ստանում էին, եւ սա ոչ մի կերպ կապված չէր իրենց զբաղվածության հետ։ Իսկ հիմա ամբողջությամբ նոր համակարգում հակառակն է։ Հակառակն է, մենք ասում ենք, պետք է դիմես, մենք քեզանով զբաղվենք, առաջարկենք աշխատանք կամ զբաղվածության ծրագրեր։ Եթե կընդգրկվես այդ ծրագրերում, կշարունակես ստանալ նպաստ։ Եթե կտեղավորվես աշխատանքի, քո վարձատրությունը 12 ամսվա ընթացքում չի կիրառվի համակարգում, նույնպես կստանաս նպաստ։ Սա այսինքն խթան է, որպեսզի ընտանիքները գան աշխատեն, որի արդյունքում նպաստը չի կտրվելու եւ որի արդյունքում համ շահելու է քաղաքացին, համ պետությունը։